Հեռավոր, բարձրադիր, սահմանամերձ եւ այլ առանձնահատկություններ ունեցող համայնքները ավելի շատ դոտացիա կստանան։ Փոխվել է կարգը։ Մինչև այդ համայնքների խոշորացման գործընթացի ավարտին գործադիրը մի շարք փոփոխություններ է կատարել, նպաստելով համայնքային բյուջեների մեծացմանը։ Խոսքը վերաբերում է պետական սեփականություն հանդիսացող հողերի օտարումից առաջացած գումարների 30%-ը համայնքային բյուջե ուղղելու։ Մինչ այժմ միայն գույքի օտարումից գումարներից էր 30% մասանում արվում համայնքային բյուջե։ Մյուս փոփոխությամբ 30%-ի չափով ավելացել է վարչական բյուջեի պահուստային մասը։ Խոշորացված համայնքները ֆինանսական ավելի մեծ հնարավորություններ ունեն, ինչը թույլ է տալիս վարչական ծախսերը որոշակիորեն նվազեցնելով դրանք ուղղել կապիտալ ծախսերին ու ծրագրերին։ Վարչական բյուջեի ընդամենը 10%-ի փոփոխությունը դա հավասար է 20 եւ ավելի միլիարդ դրամի, այսինքն այդքանով ավել ռեսուրս համայնքները կարող են վերաբաշխել վարչական ծախսերից դեպի կապիտալ ծախսեր։ Դրանք էլ պետություն համայնք գործակցությամբ կդառնան նոր սուբվենցիոն ծրագրեր, փոխելով կյանքը համայնքներում, վստահ են նախարարությունում։ Ֆինանսական համահարթեցման մասին օրենքում փոփոխությամբ էլ փոխել են դոտացիաների տրամադրման տրամաբանությունը։ Եկամտայինին հավասար կկարևորվեն նաև համայնքների ծախսային ունակություններն ու կարիքները։ Պայմանականորեն ասած, հարուստ կամ մեծ հնարավորություն ունեցող համայնքներից դոտացիոն հատկացումների շեշտադրում դեպի ավելի նվազ հեռավոր սահմանամերձ բարձրլեռնային քիչ բնակությամբ կտրտված ճանապարհային ցանց չունեցող համայնքներ, ինչը մեր քաղաքական առումով մշտապես եղել է մեր կառավարությունների հոգացության առարկան։ Քանի որ դոտացիոն ֆոնդը մեծացել է շուրջ 60 միլիարդ դրամից դառնալով ավելի քան 80 միլիարդ, դա թույլ է տալիս 2024-ից դոտացիաները հաշվարկել նոր օրենքով։ Եթե առաջ մեր խոշոր համայնքները Վանաձորն ու Գյումրին էին, նու Երևանը բնականաբար, ապա մենք հիմա ունենք արտաշատ մասիս ենթադրենք Աբովյան հրազդան, որոնք իրենց բնակությամբ մոտ են, խոշոր բնակություն ունեցող համայնքներին, եւ բնականաբար այդ բաշխումը էապես պիտի որ ազդի բոլոր մնացած պարամետրերի վրա։ Հիմա մեր երկրում 915-ի փոխարեն 71 համայնք կա, 64-ը խոշորացված։ Փոփոխությամբ բոլոր համայնքներում ավելացումներ կան, իսկ ավելի բարձրադիր բազմաբնակավայր լեռնային շատ բնակչությամբ համայնքներում աճն ավելի ցայտուն է։ Օրինակ, բազմաբնակավայր Արտաշատը 2024-ին կստանա 4.6 միլիարդ դրամի դոտացիա, Գյումրին 3.5, 2023-ի 3.2 և 2.5 միլիարդների փոխարեն։ Փոփոխությունների արդյունքում ակնհայտ է դառնում, որ Գյումրին, ենթադրենք, ոչ թե նման է Երևանին, իր պայմանականորեն 150,000 բնակչությամբ, այնքան նման չի Երևանին, միլիոն եւ ավելի բնակչությամբ, ինչքան նման է, ենթադրենք, Վանաձորին, Արտաշատին, իրենց մոտ 100,000 բնակչությամբ։ Ինչի արդյունքում էս փոփոխությունը բովանդական, եթե մենք չանեինք եւ այն գրադացիայի մեջ Գյումրիին չդնեինք, մինչեւ 300,000 բնակչություն ունեցող կլաստերի մեջ, ապա ինքը դոտացիայի ստացման հնարավորության պարագայում էական կտուժեր։ Ազգային փոքրամասնություններով բնակեցված համայնքները, որոնք չեն խոշորացվել, դոտացիոն ֆոնդից առանձին 50-ական միլիոն դրամ կստանան, իսկ սահմանամերձ յուրաքանչյուր բնակավայրի համար 5-ական միլիոն կհատկացվի։ Եթե որևէ համայնքում կա 5 սահմանամերձ բնակավայր, ապա ինքը բացի այդ իրեն հասանելիք դոտացիայից կստանան նաև 5 անգամ 5 միլիոն։ Նախարարությունում վստահ են, ֆինանսական համահարթեցումը կնպաստի բնակավայրերի արագ և կայուն զարգացմանը։ Ռոզա Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։